Եվ այսպես ուշադրությունիս կական սենսացիա։ Մուրադովի հայտարարությունն ու սկանդալային տեսանյութը Բրյուսելից առաջ Պես Թայմս կետրոն գրում է. Ռուս խաղաղապահներն ավարտին կհասցնեն հայ ռազմագերիների վերադարձի գործընթացը։ Հայտարարել է Արցախում ՌԴ խաղաղապահ կոնտինգենտի նախկին հրամանատար, այժմ ՌԴ Հարավկովկասյան ռազմական օկրուգի հրամանատարի տեղակալ Ռուստամ Մուրադովը։ Նա նշել է, թե այդ հարցում կա ընդհանուր դրական ըմբռնում, անկասկած բոլորի սպասումն է, որպեսզի հնարավորինս արագ լուծվի գերիների վերադարձի հարցը։ Դա կլուծվի ռուս խաղաղապահ պահների օգնությամբ, թե այլ միջնորդների էական չէ։ Սակայն այստեղ կա հետաքրքիր պատկեր այն առումով, որ Ռուստամ Մուրադովը գերիների վերադարձի հարցը մինչև վերջ լուծելու մասին հայտարարում է Բրյուսելում Փաշինյան-Ալիև հանդիպման ընթառաջ, որտեղ համենայն դեպս ըստ Հայաստանի վարչապետի ավելի վաղ հայտնած տեղեկության օրակարգում լինելու են մարդասիրական հարցերը։ Դա ենթադրում է նաև գերիների հարցի քննարկում, և այստեղ առաջանում է հարց՝ Բրյուսելում այդ քննարկումները լինելու են Ռուսաստանի ջանքերի հետ համադրված և համակարգված, թե Մուրադովի հայտարարությունը կարող է խոսել այն մասին, որ Ռուսաստանը մտադիր չէ այդ հարցի լուծումը թողնել որևէ այլ ձևաչափի։ Այս հարցի հիմքը անշուշտ միայն Մուրադովի հայտարարությունը չէ, այլ նաև այն, որ Բրյուսելից առաջ Հայաստանում ԱԺ նախագահի մասնակցությամբ հայտնի տեսանյութի տարածումով խթանվեց բավականին աղմուկ օդ մի զարգացում, որտեղ թեման ծավալվեց Հայաստանի համար բավականին անցանկալի շեշտադրումներով։ ԱԺ պատվիրակության Ֆրանսիա կատարած այցի ժամանակ կատարված տեսագրությունը հանրայնացվեց մի քանի օր անց Ֆրանսիա այցից ավելի հեռու և Բրյուսել այցին ավելի մոտ, ինչը ևս տալիս է մտորումների տեղիք։ Այդ հանգամանքն է, որ հիմք է տալիս մտածել, թե արդյոք իրականացված օպերացիան զուտ ներքաղաքական էր, թե ավելի լայն շրջանակ ունեցող մի զարգացում, որտեղ խնդիրը Բրյուսելում հարցի հնարավոր քննարկումից առաջ Հայաստանի դիրքը որոշակիորեն թուլացնելն ու մթնոլորտը լարելն էր, ինչը անկասկած իր ազդեցությունը կարող էր թողնել Բրյուսելյան հանդիպման ընթացքի և արդյունավետության վրա։ Սրանք իհարկե կանխավարկածային դիտարկումները, որոնք սակայն վերջին օրերի հայաստանյան զարգացումներում ստացան գոյություն ունենալու որոշակի հիմք։ Մեծ հաշվով իհարկե կրկնենք, մեզ համար կարևորը գերիների վերադարձի հարցն ամբողջապես լուծելն է, և այլն, թե ով կլուծի դա Մոսկվան, Բրյուսելը, Վաշինգտոնը, թե որևէ այլ մայրաքաղաք էական չէ։ Սակայն էական է այն, որ հարցը չդառնա աշխարհաքաղաքական պայքարի թեկուզ փոքր, բայց ենթակատար, առավել ևս այն դեպքում, երբ Ադրբեջանը իր հերթին հենց սկզբից գերիների հարցը դիտարկում է քաղաքական գործիք։ Ինչ միջանցք Նիկոլը պատրաստվում է ամբողջ Սյունիքը հանձնել, 4.am-ը գրում է։ Այնինչ տեղի է ունենում Հայաստանում 44-օրյա պատերազմին հաջորդած 1 տարվա ընթացքում, կարելի է ներկայացնել ընդամենը մի նախադասությամբ. Նիկոլ Փաշինյանը նախապատրաստում է Սյունիքի հանձնումը։ Այո, ոչ թե միջանցքի, այլ հենց Սյունիքի, ու թող որևէ մեկն ինքն իրեն չմղի տարի, թե բայց Ալիևը միայն միջանցքի մասին է խոսում, 44-օրյա պատերազմից առաջ էլ միայն 7 շրջաների մասին էր խոսում, բայց Հայաստանի իշխանությունները շատ ավելին տվեց ին դավաճանի պիտակից խուսափելու համար։ Սցենարը նույնն է, մեթոդները նույնպես, ինչով էին զբաղված Նիկոլ Փաշինյան ու Իրան հայրենիքները 44-օրյա պատերազմի նախորդած ժամանակահատվածում, ինչպես էին նախապատրաստում խաղաղության դարաշրջանի հաստատման առաջին փուլը։ Ճիշտ է, ամեն գնով արկաբեկում էին բանակն ու զինվորականությունը, պարակտում էին հասարակությունը, ժողովրդին համոզում էին, թե բանակցային ճանապարհով խնդրի կարգավորումը բացառված է, հետո գորգորում էին, թե իրենք տարածք հանձնող չեն, արտաքին քաղաքականությունը վստահեցին կիսագրագետ քայլիստներին, իսկ երբ Ադրբեջանն օգտվեց հնարավորությունից ու հարցակվեց, պատերազմ ղեկավարելու փոխարեն սկսեցին շոուներ կազմակերպել, ամեն ինչի համար մեղադրեցին բանակին ու ներկայացան որպես փրկիչներ, իբր կապիտուլյացիան ստորագրել են, որպեսզի 30-ից 35,000 զինվորի կյանք փրկեն։ Հիմա ճիշտ նույն բանն են անում, բանակը վարկաբեկվում է, բարձրագույն սպայակազմի ներկայացուցիչներից ամեն մեկի վրա մի քանի քրեական գործ կա, պաշտպանության նախարարը պատահական մարդ է, արտաքին քաղաքականություն իրականացվում է բացառապես դեպիլի բլյատիպի արձագանքների արժանի քայլերով։ Սյունիքի սահմանները հայտարարվում են անպետք անբնակ տարածքներ, առաջնագծի կահավորումն էլ սահմանափակվում է դոմիկներով ու վարելափայտի պաշարներով։ Զուգահեռաբար նույն քարոշչությունն է իրականացվում, մենք միջանց քանձնող չենք, նախկիններն են հանձնել, և այլն։ Սցենարն էլ է նույնը լինելու։ Նիկոլ Փաշինյանը մի անգամ արդեն իր համար հայտնաբերել է, որ առանց Արյուն հող հանձնողը դավաճան է, Արյունով հանձնողը հերոս, ու քանի որ որոշել է մի անգամ էլ Սյունիքը հանձնելով հերոսանալ, Արյունով է հանձնելու։ Ադրբեջանցիները կհարցակվեն, ինքը բունկերից ինչ-որ բաներ կբարբաճի հայրենասիրության ու նոր սարդարապատի մասին, իսկ առավոտյան կպարզվի, որ նոր կապիտուլյացիոն փաստաթուղթ է ստորագրել։ Սա է խաղաղության դարաշրջանի հաստատման երկրորդ փուլը, ու դատելով Ադրբեջանի շտապողականությունից այդ փուլի նախապատրաստման համար Նիկոլ Փաշինյանին տրված ժամկետը մոտենում է ավարտին։ Ալիևն ասում է, կոնկրետ ժամկետ նշեք, մեր պաշտպանության նախարարությունն էլ ասում է, մինչև տարեվերջ սահմանի կահավորումն ավարտված է լինելու։ Նիկոլ Փաշինյանը
Փաշինյանի համար սա ընդհանրապես իշխանությունը պահելու ու վայելելու հարց է, ու նա ակնհայտորեն այդ նպատակով անգամ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ բանավոր պայմանավորվածությունների դաշտ է մտել։ Վախենալու բանը առանձնապես չունի, եթե Արցախը հանձնելուց հետո ընդհանրապես իր կեցավայրին մտելու մի երկու բան թռցրել, ինչու պիտի Սյունիքը հանձնելու հետևանքներն ավելի ծանր լինեն։ Մխիթարում է միայն այն, որ եթե Արցախը հանձնելը շոկային էր, Սյունիքի դեպքում սցենարը նախապես հայտնի է, հետևաբար կանխելու հնարավորություն կա դեռևս։ Ես որպես գիտնական զգուշացնում եմ, որ Ստամբուլը կկործանվի, եթե թուրք պրոֆեսորի սենսացիոն հայտարարությունը Թուրքիայում խառնաշփոթ է առաջացրել, United Armenia կետրոն գրում է. Մարմարի ծովը և Սև ծովը կապող ջրանց կառուցելու ծրագրերից Ստամբուլը կործանանար երկրաշարժերի մեծ ռիսկի տակ կարող է հայտնվել, ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, այս մասին այսօր տեղեկացրել է Թուրքիայի սեյսմիկ առաջատար փորձագետ դոկտոր պրոֆեսոր Նացի Գյուրուրը, երբ երկրաշարժ լինի Ստամբուլյան ջրանցքի հետևանքով կառաջանան մեծ սողանքներ և հենց դա կլինի կործանարար ամբողջ քաղաքի համար։ Fox-ին տված հարցազրույցի ընթացքում ասել է Ստամբուլի տեխնիկական համալսարանի երկրաբանության դոկտոր պրոֆեսորը Նացի Գյուրուրին։ Փորձագետները շատ անգամներ նախազգուշացրել են, որ Ստամբուլը մոտ ապագայում ամենայն հավանականությամբ զոր երկրաշարժեր կզգա, առավել քան 15 միլիոն բնակիչներին էական վտանգի տակ դնելով։ Ինչու չենք պատրաստվում Ստամբուլը փրկել կործանարար երկրաշարժից, ինչու ներդրումներ չեն անում այդ մարդկանց անվտանգության համար։ Ես որպես գիտնական եմ ոստանում եմ ու զգուշացնում եմ, որ Ստամբուլը կկործանվի, նշել է նա։ Նշենք, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ 45 կիլոմետր ջրանցքի հիմքը կդրվի ամսվա վերջին։ Նախատեսվում է, որ ջրանցքի աշխատանքների արժեքը կկազմի ավելի քան 25 միլիարդ դոլար։ Նախագիծը լայն քննադատություն է ենթարկվել բնապահպանական խմբերի կողմից, որոնք ասում են, որ դա ռիսկ է ենթադրում և անդառնալիորեն վնաս կհասցնի տեղական էկոհամակարգերին։ Մարտ ամսի Մետրոպոլ սոցիոլոգիական ընկերության կողմից անցկացրած հետազոտության հետևանքով պարզվել է, որ քաղաքացիների մեծամասնությունը դեմ են այդ ծրագրին։ Իրանցի պաշտոնյա, մի մեկնեք Թուրքիա, այնտեղ անբարոյականություն է տիրում։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Իրանի Քամեշեհր քաղաքում Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Համենեի ներկայացուցիչ Ալի Մուալիմը կոչ է արել իրանցիներին չմեկնել Թուրքիա հանգստանալու։ Այդ մասին հայտնում է արաբական Al Arabiya-ն, հղումանելով իրանական լրատվամիջոցներին։ Կարծում եմ, որ իրանցիները պետք է խուսափեն Թուրքիա այցելելուց, քանզի այնտեղ տիրում է անբարոյականություն։ Կարծում եմ, եթե արգելքը սահմանվի, ապա Իրանում դոլարն այդքան չի բարձրանա, ասել է իրանցի պաշտոնյան։ Այս հայտարարությունը մեծ աղմուկ է առաջացրել Թուրքիայում և Ադրբեջանում։ Հայ քեզ նորություն, արդեն մեկ տարի է, ինչ ողջ հայությունը պահանջում է հետաքննություն անցկացնել ու բացահայտել 44-օրյա պատերազմը միտումնավոր պարտության տարած մեղավորներին։ Շուտով իրականություն կդառնա մեր բոլորի ցանկությունը, բայց չգիտես ինչու, գերիների և անհետ կորածների հարազատները ընդվզում են, ավելին ասեմ, միացել են ընդդիմության գաղափարախոսությանը ու դեմ են հետաքննությանը, քանզի նրանք պետք է ավելի շահագրգռված լինեն, քանի որ իրազեկ կլինեն, թե ինչու, որ վայրում, ում մեղքով, կամ ում հրամանով, ում դավաճանության հետևանքով են գերեվարվել իրենց որդիները։ Փաստորեն միտումնավոր փակում են ճշմարտության ուղին։ Ինչու, չեք ցանկանում պատժմեն դավաճանները։ Թե, գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Վիգեն Ծատարյանը։